Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր գրցուց են քաղաքագետ Սարոսարոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր աղավարում ներկայանալու համար։ Պարոն Սարոյան, վերջերս անընդհատ համացանցում այդ միտքն է պատտվում, որ պետք է պատրաստվել նոր պատերազմի եւ ավելի մեծ պատերազմի, որ նորից ստեղի է ունենալու Հայաստանի հարաբերության այս անգամ եւ Ադրբեջանի միջեւ։ Որքանով եք հավանական համարում սա, քանի որ անցած նապատերազմը եղավ Արցախի եւ Ադրբեջանի միջեւ այստեղ պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը կարծես թե չէր մասնակցում իսկ այս պարագայում ինչքանով է կավանական համարում սա Հետ Թուրքիայի հետ հարաբերությունների հարաբերություններում սա եւս մեկ կետ է, որովհետեւ Հայաստանին ինչ-որ çapով վախեցնեն կամ թույլ չտան։ Իհարկե, հայկական հայ հանրության մոտ ֆոբիաների այդ բանը մենք տեսնում ենք, դա պետական քաղաքականություն է, وارվում է Թուրքիայի կողմից, وارվում է Ադրբեջանի կողմից եւ وارվում է Ռուսաստանի կողմից։ Անընդհատ հայ հայ հանրությունը ապահում են վախերի մեջ, տարբեր տեսակի եւ դա անգամ Այ վերջիս բան եղավ, չէ՞, գոնե մեր հանրությունը կարողացավ այս վերջի այդ վախերի դրսևորումները, որ գորտիքերի օկտագորցում, Չիրիերեսը լավ Պակիստանցի այդ երեխայի կտակների ընթարկելու այդ պատմությունը, որ իրականում արձվեց սուտեր մայրը ուրեմն ապաստան ստանալու համար, ինչ որ այդպեսի սուտեր հորինել եւ այլն։ Հանրությունը լավ չի հասկանում, որ այդ ամենը քաղաքական է, եւ այդ քաղաքական ընդհանրը պետք է գտնել մի ը նման կարգի ծնողի լավ վարձատրել անգամ ասել եթե դու նման կարգի հայտարարություններով հանդես գաս մենք քեի աշխավորենք որ դու ավ, բան ասենք քաղաքացիություն կստանաս եւ այլն եւ վարձատրել եւ բայց իրական դա մեխանիզմ է եւ տեխնոլոգիա է հայ հանրության մոտ նորից առաջ բերելու Այդ, այդ, եվ այդ բաները, թեվախեր, եւալ եւալեն կամ էդ ես դի զինցարողի այդ կապվածնույնպես ջրի երեսի լավ։ Սրանք բոլորը տեխնոլոգիաներ են, որոնք իրարվում են մեր հանրության հանդեպ։ Իրականում մեր հանրությունը շատ ավելի ողջամիտ է եւ շատ ավելի կամային է։ Ես մի օրինակ ^{*} Ղազախ հանրության, հանրության եւ մեր հանրության միջեւ։ Տեսակ Ղազախստանում ինչ տեղի ունեցավ։ Այն այն ինչ որ արտակին ուժերը արեցին Ղազախստանո Ղազախստանի հետ եւ Ղազախ հանրության հետ այդ հանրությունը չդիմացավ այդ բեռին։ Միանգամից փլուզվեց եւ հիմա ինքը շատ մեծ ուրեմն հոկեբանական տրավմայի մեջ է գտնվում, չի կարողանալ դուրս գալ եւ ըստ էության չի էլ կարողանալ դուրս գալ։ Իմ, բայց մեր հանրությունը, տեսեք, 100 տարի ինչ ասես կիրառում են, ինչպիսի տեխնոլոգիաներ ասես կիրառում են, անկամ է վերջի 30 տարվա ընթացքում չէ մենք ինչեր է հոկտեմբեր 27-ին դەسել եւալ եւալան այս ամենը բայց մենք կարողացել ենք այլի դուրս գալ այս վիճակից եւ անընդհատ հիմա էլ տեսեք այս այսպիսի մեխանիզմներով այսպիսի վախերով փորձում են հանրությանը ապակողնորոշել փորձում են հանրությանը համոզել իբրեվ թե հայը ժողովրդը ռասիստ է ֆաշիստ է չի գնեմ ինչ ինչա ինչ մոլ ուզում եք գումարեք այդ տեխնոլոգները կարող է այտենս դնեն սկսեն այլ ինչում կարելի է հաջողության հասնել այդպես տեխնոլոգիա մշակել եւ կիրառել բայց ի վերջո ներքին դիմադրողականությունը ուժեղ է եւ այդ է հայ ժողովրդի եւ այդպես կարողանում ենք մենք, մենք անընդհատ մարսել եւ նորից գլոխներից բարձացնել փորձել վերհոցն հաղ, հաղորդել մեր ը ազգին, մեր ժողովրդին, մեր կյանքին։ Էնտես որ էս ընդհանուր գործընթացի մեջ պետք է տեսնենք այդ վախեր ասածը, այդ վախերը անթատ կիրառվելու են մեր դեմ, բայց պետք չի, ուրեմն, կաշկանդվել, պետք է հասկանալ, որ երբևէ Հայաստանի հանդեպ պատերազմ հնարավոր է, եթե աշխարհական այնպիսի տեղաշարժեր լինեն, որոնք այս տեղաշարժանում իսկապես կփոխեն, կփորձեն փոխել արկայի իրավիճակը։ Այդ տեսանկյունից պետք է հասկանանք, որ նոյս նորից մեջ վերեմ Սերցովյան տարածաշրջան տեղնեցող գործընթացները, այ դրանք կարող են երբևէ վերել այնտեղի իրավիճակի, որտեղ որ նաև Հայաստանը ներ, ներգրավվի։ Այսինքն Հայաստանին ներգրավեն, արտաքին ուժերը ներգրավեն, այդ թվում Ռուսաստանը։ Այ օրինակ բառանցարեններեցեք Ուկրաինա Ռուսաստան պատյունա վտանգ իրավիճակ է կարելի է ասել հնարավոր է այդտեղ Հայաստանը ինչ որ մի բան կործնի կամ շահի ի՞նչ է կարծում այս պարագայում Քանի որ Ռուսաստանը հաբք անթամ պետություն է հանգածած խնդիր, որը վերաբերում է Ռուսաստանին, վերաբերում է նաև Հայաստանի հանրապետությանը, սա նկատի ունեն։ Իհարկե հնարավոր է ամենտեսակ զարգացումըլ հնարավոր է, այնպես ինչպես նման կարգի զարգացում ԲՈՒՆ այդ Ուկրաինա առդարձությունների ֆոնին հնարավոր են այնտեղ տեղի ունենալ ռուսաստանի կողմից ուկրաինական տարածքների անեքսիա եւ այլ եւ այլն եւ այդ զարգացումները կարող են իսկապես հարավային կովկասումել եւս մի անգամ ինչ որ իրավիճակ փոխել որտեղ հայաստանը կրկին կներգրավվի այդ տեսանկյունից վտանգներ կան, բայց վտանգներ կա նաեւ Ադրբեջանի համար նույնքան։ Այնպես որ այդ սուրը մի կոմիա կողմանի չի, երկկողմանի սուր է դա, եւ այսpaid հնարավոր չի ոչ ոքի համար հնարավոր չի megenabanel, վերլուծել, թե դեպքերը ինչպես կզարգանան։ Շատ հնարավոր է որ եթե քեր զարգանան արդեն ի վնաս Ադրբեջանի։ Կա նաև պատմական փորձը, մենք ինչից ելնելով կարող ենք বানանել նաև այդ բա դրա անալոգիայով շուտ կարող ենք այդ հարցին մոտենալ, չմոռանանք, որ Կարմիր բանակը առաջին Ադրբեջանը խորթայնացրեց 100 տարի առաջ, եւ այդ տեսանկյունից Ադրբեջանը միշտել ա, ամենից խոցելին է, եթե եթե Ռուսաստանը իր ցավալապաշտությամբ առաջ է շարժվում, Ապա առաջին Տիրախներից մեկը հենց Բաքուն է եղել եւ մնալու հավաքածում։ Թուրքիան, որը որ պաշտպան է հանդիսանում Թուրքիա արդյոք դա։ Ահա, քահված է թե ինչ առեվտուր կգնա։ Էնպես ինչպես 100 տարի առաջ ինչպիսի առեվտուր ելավ Աթաթուրքի եւ Լենինի միջեվ եթե RF3-ից է կախված ուկրաինական դեպքում էլ այդպես մի չպետք է մի մտորեն վերաբերել Թուրքիա-Ուկրաինա այդ საერთ համագործակցությանը այստեղ Թուրքիան շատ հագիստ կարող է տրոյական ձյու կարխավիճակում լինել եւ այդ դերը ստանձնելու անել այնպես ինչպես տրոյական ձյու ձյու կարխավիճակում էր Ղարաբաղի երկրորդ պատերազմի ժամանակ Ռուսաստանը մենք հավատում էինք մեր նɜրսից, ասենք, բա բերթի paraspis նɜրս էինք ཐողել այդ դյուն, ողոց էինք ཐողել այնպես չի, բայց միամտաբար նկատունեմ մեր քաղաքական դասը, որքան էլ ողջամիտ մարդիկ զգուշացում էին որ չի կարելի այդպիսի բաներ անել, քաղաքականությունից իհարկե շատ հեռու էին եւ මට ծմեն որ դա համտանգային ինչ որ պաշար է եւ համտանգային ինչ որ շերտ է ստեղծում բայց այդպես չի դա տրոյական զինի կարխավիճակում է եւ նույն այդ անալոգիայով իժով ուզում եմ այդ հասկանանք որ նման կարգի գործընթացներ կարող է Թուրքիան ստանցնել այլ դաշտերում ակհվաց է Ռուսաստան Թուրքիա առեվտրից Թվացալ է թե Թուրքիան Ադրբեջանի պաշտպանելու այդ իման միանշանակ պաշտպանելու է բոլոր դեպքերում 100 տարի առաջ էր այդպես ասում այդպես չի եը եթե այլ դաշտերում Թուրքիան ստանա դրա կրկնապատիկը, երրապատիկը, բնականաբար ինչի պիտի չզիջի։ Առավելևս որ գնահատի իր իրենց քաղաքական դրոցը քաղաքական միտքը, գնահատի որ դրա պահելու վրա շատ այդ հարավային Կովկասը ներկա իրավիճակում թուրքական այդ դասավորությամբ ալիևի վարչախմբին աջակցելով պահելու համար շատ ավելի մեծ ռեսուրսներ կամ անգամ հնարավոր չի ռուսաստանի հետ մրցակցել, շատ ավելի լավ է առավտրի գնալ եւ դրա դիմաց տանալ, ասենք Սիրիայում, չգիտեմ, միջերկրական ծովում, Ուկրաինայում, չգիտեմ, բոլոր այն այլ տեղերում, ինչ որ այլ շահեր, այդ տարածքներ, այդ այլ տարածքներ, այլ հնարավորություններ եւ այլն։ Ահա, այնպես որ մի բացառեք ոչինչ։ Ավելի ճիշտ է նայել միտումներին, նայել հասկանալ ինչ է կատարվում աշխարհում, ինչպես են երհզոր պետությունները ներկա այս աշխարհական փոփոխությունների ժամանակահատվածում փորձում իրենց շահերը իրացնել այո Տերևս բարոն Սարայան մեկ ելակիր միտք արտհայտեց նաև Բելարուսի նախագահը իր հարցազրույցներից մեկում երբ խոսեց միութենական պետությունների մասին ասաց որ Ուկրաինան անպայման կվերադառնա իր հօգեւոր ազգի գիրկը բառացի այսպես թարգմանությամբ եթե ասենք Հայաստանը ոչ մի տեղ չի փողճի իսկ Ադրբեջանը նրա massով ասաց որ Թուրքիան Ադրբեջանի հետ է, չի կարծում որ Ադրբեջանը կմիանա Իրանց։ Այս պարագայում ի՞նչ է կարծում, ի քանով է Հավանական Բելարուսիայի նախագահի ասածները։ Բելարուսիայի նախագահը Ալիևի հետ եւ ոչ միայն Ալիևի, այլ Ալիևի ընդանիքի հետ շատ ծերտ կապերի մեջ է գտնվում եւ այն կապերը, որին իրենք ցույցանել են միջև հիմա տարիներ շարունակ ցուլ չեր տալիս, որ ինքը ուրեմն Ադրբեջանի գործող վարչախմբի դեմ այնպես հանդես գար, ինչպես հանդես եկավ Ուկրաինայի կամ Հայաստանի դեպքում, բայց դա չի նշանակում, որ նման իմնիշած սցենարով զարգացումներ հնարավոր չեն չնորանակ որ նույն Լուկաշենկոն էր զกուշացնողը Ուզբեկստանին անազախական դեպքերից հետո եւ այսpaid-ին կարելի ասել հետ խորթային տարածքի ոստիկանի դերակատարումը իր վրա է վերցրել հենց Լուկաշենկոն իրենք հնարավորություն ունեն բոլորովին այլ խողովակներով Ալիևին հասցնելու այն միտքը որ Ռուսաստան-Բելարուս միության միանալու Ադրբեջանի հրաժարումը կարող է շատ ծանր նստել Ադրբեջանի վրա։ Ինչ թվում է, իրենք ունեն են հնարավորությունը փոխանցելու այդ միտքը, իրար շատ կարճ տարակոփ։ Թե զենքի գնումը եւ կա, կարիք չկա հրաπαրական դա հայտնելու ասելու։ Կուզում եմ ասել, որ մենք պետք է հասկանանք, որ այս փոփոխվող իրավիճակները, որ մենք հիմա այդ ժամանակահատվածում ապրում ենք, դրանք ինչ որ առումով անկանխատեսելի են, բայց պետք է նաև մեր աջ մեր հանրության աչքերը բաց սփահեն այն առումով, որ հասկանան, ոչ թե խնդիրներ են լուծվում աշխարում, այլ ում ուկրաինայում ոչ մի խնդիր չի լուծում։ Նախագծեր են կյանքի կոչվում, ծրագրեր են կյանքի կոչվում, դրանք տարբեր բաներ են։ Խնդիր չի լուծվում։ Օրինակ Ղարաբաղը խնդիր է, չէ՞, ասենք խնդիր է։ Կարելի է մտա Ուկրաինայում ներկայումս ոչ մի խնդիր չկա։ Կան նախական նախագծեր, կան նախագծերի կյանքի կոչում, կան ծրագրեր, ծրագրերի կյանքի կոչում։ Եվ այս տեսանկյունից պետք է նայենք հաշվանանք, եթե այդ ծրագրերը ունեն նաև առավել ընդարձակվող պոտենցիալ, ներուժ ունեն, ուրեմն դրանք կարող են վերաբերել նաև հարավային Կովկասին, Միջին Ասիային։ Գենդրոնական Ասիայի Ալտայացի վիրաբույժների անգամ Սիբիրի, Հեռավոր Արևելքին եւ այլն։ Շնորհակալ եմ Բովանդակալից հartzazritsi համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Կհանդիպենք